Երևի բոլորդ հետևում եք պարոն Քոչարյանի վերաբերյալ ընթացող դատավարությանը, մինչ այդ հետևում էիք նախաքննության ընթացքին։ Դուք տեսնում եք, որ դատախազությունը, ազգային անվտանգության ծառայությունը, հատուկ քնչական ծառայությունը, նրանք բոլորը լծված են մի գործի հավաքել ապացույցներ և հիմքեր, որպիսի պարոն Քոչարյանը գտնվի կալանքի տակ, որպիսի պարոն Քոչարյանի մեղադրանքը հիմնավորվի։ Սակայն, ինչպես տեսնում եք, այդ դաշտում նրանք վաղուց արդեն տանուլ են տվել։ Նրանց մոտ վաղուց արդեն բոլորի համար արդեն պարզ է, որ նրանց մոտ չստացվեց հիմնավորել թե պարոն Քոչարյանի մեղադրանքը, և թե առավելևս պարոն Քոչարյանին կալանքի տակ պահելու անհրաժեշտությունը։ Եվ դա է պատճառը, որ իրենք ավելի ու ավելի հաճախ սկսել են դիմել անթույլատրելի մեթոդների, ավելի ու ավելի հաճախ ստիպված են լինում գործարկել ուժային մեթոդներ, որի հնարավորությունը իրենք ունեն։ Տանուլ տալով իրավական դաշտում, իրենք Հանրապետության վարչապետի հետ միասին ստիպված եղան այդ աննախադեպ ակցիան ձեռնարկել, փակել Հայաստանի բոլոր դատարանները ահաբեկելով դատավորներին։ Մինչ այդ իրենք ստիպված էին դատավորի վրա առանձին ձևով ճնշումներ գործադրել, ինչպես որ դուք դեռ անցյալ տարվա հուլիսին տեղյակ եք երևի, ազգային անվտանգության ծառայության տնօրենը ստիպված էր դատավորի հետ, այսպես ասած, բացատրական աշխատանքներ տանել, որպեսզի դատավորը, ով քննելու էր պարոն Քոչարյանի կալանավորման հարցը, որպեսզի այդ դատավորը կալանավորի պարոն Քոչարյանին։ Դուք ինչ եք կարծում, եթե պարոն Քոչարյանին կալանավորելու հիմքեր լինեին, արդյոք ազգային անվտանգության ծառայության տնօրենը ստիպված պիտի լիներ այդպիսի երկար ու բովանդակալից բացատրական աշխատանքներ տանել այդ դատավորի հետ, վերջում է լամփոփելով, որ թե գործի նյութերին ծանոթացի, բայց կալանքը ուզես չուզես պիտի տաս։ Ոնց եք կարծում, եթե պարոն Քոչարյանի գործը որևէ չափով հիմնավորված լիներ, արդյոք, ինչպես ասեց հենց մեր վարչապետը, արդյոք դատավորները իրան ժամանակ առ ժամանակ մեսիջներ էին ուղարկելու այն մասին, որ այս գործը ջուր է։ Իհարկե ոչ։ Եթե իրենք ունենային պարոն Քոչարյանին կալանավորելու և կալանքի տակ պահելու օրինական հիմքեր, արդյոք վարչապետը ստիպված պիտի լիներ ժողովրդին կոչ անել, փակել դատարանները և այդ ձևով ահաբեկել դատական ամբողջ համակարգը։ Մեր սահմանադրական դատարանը դիմել է խորհրդատվական կարծիք ստանալու համար Վենետիկի հանձնաժողովին և Մարդիրանքների Եվրոպական դատարանին։ Եվրոպական դատարան դիմելը դա նոր ընթացակարգ է, անցյալ տարվա օգոստոսից է, այդ մասով ուժի մեջ մտել 16-րդ արձանագրությունը, Եվրոպական կոնվենցիայից 16-րդ արձանագրությունը։ Եվ եթե չեմ սխալվում, դեռևս ընդամենը մեկ անգամ է Եվրոպական դատարանը այդպիսի դիմում քննել անդամ պետություններից մեկից։ Եվրոպական դատարանի առջև խնդիրը չի դրվում այդպես, ներպետական դատարանը, եթե դիմում է Եվրոպական դատարանին, ինքը խնդիրը չի դնում այսպես, թե արդյոք ինչ-որ մեկին պետք էր կալանավորել կամ չէ, կամ մեր սահմանադրության տեսանկյունից է սանձանձր մխել է կամ չէ և այլը։ Խնդիրը դրվում է այնպես, որպիսի Եվրոպական դատարանը մեկնաբանի Եվրոպական կոնվենցիայի դրույթները, որոնք պիտի կիրառվեն տվյալ գործում։ Եվրոպական դատարանի կողմից կայացվելիք այդ ակտը, ինքը խորհրդատվական բնույթ է կրելու, ինքը պարտադիր չի իհարկե լինելու սահմանադրական դատարանի համար, բայց ինքը իհարկե շատ հեղինակավոր կարծիք է լինելու, և ես չեմ պատկերացնում, եթե Եվրոդատարանի կարծիքը այդ հարցի շուրջ չբավարարի որևիցե մեկի, լինի դա մեր սահմանադրական դատարանը կամ մեր իշխանական մյուս ճյուղերը։ Այսպես, Վենետիկի հանձնաժողովին դիմելը նույնպես նպատակ է հետապնդել ստանալ խորհրդատվական կարծիք։
Եվ ես իմ կողմից գտնում եմ, որ դա ճիշտ լուծում էր, որովհետև տեսեք նպատակա ուղղված հեղինակազրկվում են մեր դատական համակարգը և դատական համակարգի կողմից կայացվող դատական ակտերը բնականաբար։ Այսինքն, եթե երկրի ղեկավարը դատական համակարգի մասին ուրիշ ոչինչ բան չասեր, բացի այդ երկու օր առաջ տեղի ունեցած, երկու օր առաջ Ազատություն ռադիոկայանին տրված իր հարցազրույցից, միայն այդքանը բավարար էր, որպեսզի հասարակության մոտ խիստ նեգատիվ տպավորություն ստեղծվի դատարանների նկատմամբ։ Իսկ եթե դատարանների նկատմամբ նեգատիվ տպավորություն է ստեղծում, իսկ գիտեք նաև Թիրախում հայտնվեց սահմանադրական դատարանը, ինչ որ բուտ կա եւ այլ այսպիսի կենցաղային կիսաժարգոնային արտահայտությունները կիրառվեցին, եթե հասարակության մոտ նեգատիվ վերաբերմունք է ձևավորվում դատական համակարգի նկատմամբ, ապա այդ դատական համակարգի կողմից կայացված դատական ակտերը հասարակության համար հեղինակավոր չեն կարող լինել։ Եվ ես կարծում եմ, որ սահմանադրական դատարանի կողմից Եվրոպական դատարանին և Վենետիկի հանձնաժողովին դիմելը միգուցե նաև ապագայում կայացվող դատական ակտը կդարձնի ավելի հեղինակավոր գոնե մեր հանրության մոտ։